Գովազդներին վստահելը մեր օրերում այդքան էլ հուսալի չէ։ Այդ մասին հայտնում է սոցցանցերի օգտատերերից մեկը, ով տեսանյութի միջոցով իր դժգոհությունն է հայտնել VIZERO-ի աշխատանքից։ Հոլովակն առաջարկում ենք դիտել առանց մեկնաբանության։ Մի աղջիկ կա, որ TikTok-ով ռեկլամա անում, որ VIZERO տոմս գնել է Էժան, հա։ Ուրեմն ցույց եմ տալիս ձեզ, ինչի հարցին է Էժան։ Տրապ չկա բաբշե, ոտով է գալիս սամալյոտի մոտ։ Այսպես կանգնում եք այս ղիա մաթին սրտին, պատկերացեք գնում ենք Աբու Դաբի, թեթև ենք հագնվել, որտեղ ընդեղ ամառա, ու այսքան մարդ այդտեղ սարի կապտելա, 10 րոպեա կանգնացրել է, այս սրա համար է այժմ VIZERO-ը։